Հալավերդոս անհինգայարան թաղամասի մայրուղից վերև գտնվող հատվածում կամ ինչպես տեղացիներն են ասում Աքորուդոշում բնակվողները երբեք չեն դժգոն, որ քաղաքի անցուդարձից ու առօրյա աղմուկից հեռու են ապրում։ Նրանց պատմելով կյանքն իրենց թաղամասում առավել հետաքրքիր է անցնում։ Առանձին հանրապետություն կարելի համարել։ Ճիշտ ասած քաղաքից կտրված տեղ, բայց շատ հարմար տեղ է։ Ժխորից հեռու ամենից հեռու, հետո դեռ դեկտեմբերի կեսերն է արևոտ թավա։ Ես չեմ փոխում ոչ մի տեղ։ Ուզում եմ գնամ, որ քոբեր կայան դեսնացնում ենք Աքորիների ու ասում ենք հասանք 25 կայան։ Լիաթոք շնչում ենք։ Քաղաքի մեջ միաժամանակ հեռու նրանից։ Այս հանգամանքը սակայն սանահնեցիներին չի խանգարում տոներն ակտիվ հետաքրքիր ու յուրօրինակ նշելուն։ Նոր տարին էլ բացառություն չէ, տոնածառներն արդեն զարդարված են միրգն ու ընդեղենն էլ սեղանին։ Պատմում են, որ ամեն տարի փորձում են ամանորն այլ կերպ դիմավորել, մի լավ բան ավելացնելով տոնի ավանդույթին։ Թաղամասի մեծահասակների համար սակայն նոր ավանդույթներն անպայման հնի շարունակությունն են լինում։ Զուռնադու հոլով, տունե տուն մանգե, իրանց հարևանների, իրանց բարեկամների տուն զուռնադու հոլով էին մտոն նոր տարին անում, հիմի վերացել այլ ոչ մի բան չկա։ Նինա Նիազյանն է, նրա բնակարանում նախատունական եռուզեռ է, բայց առայժմ մաքրություն անելու առումով։ Տարեմուտին տունը պետք է շատ մաքուր լինի, սա էլ իր խորհուրդն ունի։ Տիկին Նինան նշում է, որ տունը մաքրելով մարդիկ հետևում են թողնում հին տարվա բոլոր վատ բաները, նոր տարին սկսելով նոր ու մաքուր էջից։ Հատկապես ամանորեն մաքրեմ են անպայման։ Դա լավ նշան է։ Դի մաքրն լես, ակոյատնի լես, ուրախանցկացնես, որ ամբողջտարետ էդպես էլ գնա։ Տիկին Նինան պատմում է, որ տոնին պատրաստում է ողջ տարվա ընթացքում։ Տոնական սեղանը մասամբ զարդարում է նաև ամռան բերք ու բարիքը։ Իր այգու մրգերից տարբեր տեսակի ջրեր է պատրաստել, չի մոռացել նաև սուջուխի մասին։ Չի կտոր մենք մի պուճ չորացնում, ջրքանգում է, մի քաղցրաջրի մեջ ենք գծում 3 անգամ, հանում չորացնում։ Ցանկանում եմ լավ նոր տարի անցկացնեն, հաջողակ նոր տարի լի, ուրախ անցկացնեն։ Մանեխ Լոբուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։